Արմատներով հայրիկի կողմը Վարսից է, մայրիկի կողմը Բասենից։ Մի տատիկը Սերզրումից է, մյուսը Մուշից։ Այսինքն բազմաճյուղ, այսպես ասած, հարուստ արմատներ ունեմ, ես իրոք հպարտանում եմ դրանով, բայց ինձ համար ամբողջ Արևմտյան Հայաստանն է երկիրս, և բնականաբար այն ծննդավայրը, որտեղ ես ծնվել եմ Երևանում, ինձ իսկապես իմ հողի վրա զգում եմ, թե ինչա նշանակում հայ լինել, ծնվել հայ։ Դա շատ մեծ երջանկություն է, և իրոք Աստծո այդ առողջությունը, որը հենց իր հային է տրված առաջնեկը, ես դրանով հպարտանում եմ։ Բայց ինձ համար, եթե մարդը լավ մարդ է և ծնվել է մարդ կոչվելու համար, ինքը հայ է, կապ չունի որ ազգից է, որտեղ իմ բոլոր ճամփորդությունների ժամանակ հասկացել եմ, որ լավ մարդն է հայը, և իհարկե վատն էլ հայը, որին հանդիպում եմ ստեղ։ Մեր նվագարանները ունեն հենց ակունք, որտեղից ամբողջ աշխարհը այդ նվագարաններից օգտվել, սնվել է և զարգացում է ունեցել։ 7-րդ դարում հատկապես արաբական արշավանքների ժամանակ ամբողջ նվագարանները Արևմտյան Հայաստանից դուրս եկավ մեր երկրից, և օրինակ ջութի ակունքը, որը ջութը հետո վիոլան ծնվեց, այնտեղից հայտնվեց, ասենք, Եվրոպայում, նույն Իտալիայում զարգացում ապրեց, այնտեղ Լիոնարդոն հենց այդ ջութակի, իրանք վինագործներ էին, այսինքն ջութակագործներ էին, և այդ գլխի գլուխը ինքը խխունջը կիսել էր, և այդ գեղեցիկ այդ շրջանաձև մասը հենց Լիոնարդոն է առաջինը ջութակի գլխի կառուցվածքը տվել, հետո զարգացում, բնականաբար այնտեղ մեծ վարպետներ, Ամատի, Գվարների, Ստրադիվարիուս շատ վարձր, այսինքն ինձ համար արմատներով այդ ջութակը դա հայկական նվագարան է, դե որ ջութակը հայկական է, ասենք աշխարհի 10 լավ ջութակարներից քանիսն են հայ, ասի առաջին 8-ը հայ են, 10 լավ ջութակը, այն երկուսն էլ կեսը հայ է, կեսը ասենք կամ ճապոնացի, կամ կորեացի, ծափարեց այդ էմոցիան չդիմացավ էլի, ասենք ես ուրիշ բան չունեմ ասելու, դա հենց այնպես չէ, տեսեք դժբախտությունը ինչն է, այսօր ես ցավում եմ, շատ մի կարևոր փաստ կա, որ պապին թորից կտրում են, և թորը ոնց կիմանա անցյալը որն է, Կոմիտաս ասում էր, մինչև հետ չգնանք, առջև չեն կարող տեսնել, լույսի ճանապարհը մեկն է, չէ, պետք է ընկնես ու գնաս, անտարում ծառերի հետևում պետք չի լույս փնտրել, և այլ, այդպես մարդու ճանապարհն է կյանքի, համենայն դեպս շատ բաներ գիտական և մտքի թրիշկները և փորձի արդյունքը տալիս է դրա մասին, որ մենք, որ ծնվում ենք, մեզ այդ շնորները, որ տրված են, և հատկապես ինչ ընտանիքում ես ծնվում, բայց այդ հարցում ես երջանիկ եմ եղել, որտեղ ծնողներս իրենք իմ խոսքին շատ մեծ տեղ տվեցին և հարգեցին, ես դա կուզեմ որոշ ծնողների համար էլ լսվի իրենց ականջում, ինչի, որտեղ կա պահ, որտեղ ծնողը կարող է ճանապարհ շեղ իր երեխայի, որտեղ իր ձեռքին է, չէ, դու ես երեխային բերել, բայց սրտի ձայնը լսելով, երբ որ դու ուղություն ես տալի, կամ այն շնորները, որը որ երեխան ի վերուստ ստանում է բնությունից, հայրիկիս, հայրիկիս շնորհիվ ես երաժշտական դպրոց գնացի, ինչի որտև 3-4 տարեկանում բավականին լավ ձայն եմ ունեցել, երգել եմ, ես ինձ աղոտ եմ հիշում, բայց հիշում եմ, որ երգում էի, հիմա հատկապես խեղճ մշեցի երգը, դա իմ առաջի երգն է եղել, որով ես կարամ ասեմ մշակույթ եմ մտել, շատ զրնգուն էի երգում, հետո այնպես եղավ, որ մեր տան մոտ ակարդիոնի դասընթացներ էր գնում, ինձ իր հորեղբորս կնոջ տղա, այդպես տարան, որտեղ այնտեղ պետք է աշխատող լիներ, որ իր երեխան սովորեր, այդպես ես գնացի, ներկայացա, ու ոնց մեկ տարի սովորելուց հետո հայրիկիս ասել էր, որ ես երեխան բնատուր շատ լավ տվյալներ ունի, ափսոս է, որ ինքը մնա այս կլուբային մակարդակի մեջ, էլի ավելի լավ է գնա երաժշտական դպրոց, պրոֆեսիոնալ կրթություն ստանա,
ու ակարդիոնով ես ամեն դասի հետ ինչ-որ մի բան հորինած գնում էի։ Հետո երաժշտական դպրոց, որ մտանք, այստեղից սկսում արդեն այդ ճակատագիր կոչվածի առաջին քայլը։ Ես իմ ապագա ուսուցչի դասարանը բացեր, Կամո Արմենակիչի, Թակփուրյան, բարի մարդ էր շատ։ Ու այդ բարությունը շատ ա ինձ օգնել, որ բարի բոլոր դասատուներս լավն են եղել այդ հարցում երջանիկին։ Ու ես կիսաբաց այդ ոնց լուսամուտ են ասում, կիսաբաց դրան արանքից տեսա մի գեղեցիկ նվագարան, որ մարդու կառուցված ուներ թավջութակը։ Հիմա հայրս ասում է, մանք ջան, գնանք առաջ, ես ձերքից բռնած ասում, հայրիկ, տես ինչ գեղեցիկ գործիք։ Ասեցին, որ տեսա, ասեց, դուրդ եկավ, տես հայրիկիս մոտեցումը ինձ ուր տարավ։ Ես ինչ եմ ասում, ամեն ինչի մեջ մոտեցումը շատ կարևոր հանգամանք է։ Մի խոսքով գնում եմ ներս, գալիս է իմ ապագա ուսուցիչը, այդ պահին աշակերտներից մեկը, Տիրուհին, որը շատ լավ մանկավարժ է հիմա սովորեցնում երեխային, այնտեղ էր և ասեց, վայ, դուրը թե կել է գործիք, ասեցի, այո, ասեց, կուզես մի հատ լսես, ինքը որ մի քանի նոտ անդամինուց սկսեց ինչացնել թավջութակի վրա, Վարմինի են սրտի չբացված, ոնց ասեմ, լարերը սկսեցին հնչել օբերտոններով, զգացի դա, մի խոսքով թավջութակը մտավ սրտիս մեջ ու որոշեցի գնամ թավջութակի, ու 6 տարի գնում եմ թավջութակի, սովորում ենք բնակարաբար բավականին ջութակը, թավջութակը բարդ գործիքներ են, ասենք տես դաշնամուրի վրա դու կոնկրետ տեսնում ես տեմպերացված գործիքը, նոտային մոտենում ես, ասենք ռե, մի, սի, դո եւ այլը, չէ՞, բայց այդտեղ գործիք, որի վրա պետք է զգալով մատը դնես գրիֆի վրա, որպեսզի դու այդ նոտան ճշգրիտ, ասենք 440 ենթադրենք բարձրությամբ, դու լսես այդ նոտան։ Նախկինում մեր հայկական բարձրությունը հնչյունի եղել է 432-ը։ Այնտեղ կա 41, որը տեզերքի հետ կապ ունի, դա ուրիշ խոսակցություն է արդեն, 40-ի հետ կապված, չխորանամ։ Մի խոսքով ես գործիքին արդեն որ սիրահարվեցի ու սկսեցի պարապել, բայց շատ բաներ կար, որ ինչի եմ ասում, նոտան պետք է լսես, գնում էի դասի, ասենք պարապում էի, եթե տանը դու չունես քեզ օգնող, այդ դժվարին գործում օգնող, ասենք մասնագետ, ծնողներդ մասնագետ չեն, շատ դժվար է, անկեղծ ասեմ, որտեղ հիմա շատ լինում են, որ երիտասարդների մեջ, ասենք 16-ից հետո տարիքի երեխա ուսանողներ շատ սիրելով թավջութակ ուզում են գան թավջութակ սովորեն։ Ինչ ենք մենք գնում 7-ից 9-12 տարեկան, որ այդ մարդու նյարդային ներվերի համակարգը հանգիստ է ինքը դիմանա այդ աշխատանքին, դա դժվարին աշխատանքին, բայց որ տանում ես, հետո գնում ես մի հատ ուրիշ աշխարհ, որը բացում է այն դռները, որով կարաս հանգիստ դես ձերքի հետ կապ ունենաս։ Մի խոսքով այդ նվագարանը սկսեցի նվագել, և ճակատագրի երկրորդ աստիճանը ինչ ասեց ինձ, որ պետք է գնայի Ռաստրապովիչի, Միստիսլավ Ռաստրապովիչի լսեի իր ելույթը, և դա հենց եղավ ճակատագրական, որովհետև ճիշտ ասած, ասենք ուսուցիչս մտածում է, որ 7-րդը կավարտեմ, հետո կշարունակեմ ուրիշ մասնագիտության, բայց այդ օրը, որ ես լսեցի Միստիսլավ Ռաստրապովիչի այդ ցնցող կատարումը, ամբողջ գիշեր չեմ քնել այդ տպավորությունների մեջ, և դրա համար օգտվելով արդից ասում եմ երեխաներին, հաճախ պետք է տանել կենթանի համերգի լավ կատարումները լսեն, որ ոգևորություն ապրեն, որ հասկանան ինչի համար են ջութակը, թավջութակը իրենց ձեռքին ներստում, դա շատ շատ մեծ էներգիա է փոխանցում, ցավոք սրտի այս դարը մի ապակի է դնում մարդու առաջ, որ օնլայն դաս ընթաց, ոնց կարող է ջութակահարը օնլայն սովորի ջութակ, եթե ձեռքը չբռնես, կամ ճիշտ գրիֆի վրա այդ ազատությունը չփոխանցես, ինքը չզգա, մարդը պետք է զգա, ասենք ուսուցչի դերը շատ մեծ է այդ հարցում։ Մի խոսքով հայրիկս հաջորդ օրը ինձ ասաց, Մանուկ ջան, ասեց, որոշել են, որ ատամնաբույժ դառնաս, հետ իմ երազանքն ա եղել, ծնողներս շուտ են մահացել, ասեցի, հայրիկ, երեք ասեիր, ասեց, ինչի ասի, որ ես Ռաստրապովիչին եմ լսել, էլի ատամնաբույժ, վերջացավ, այսինքն այնտեղ բացվում է մի դուր, որտեղ դու տեսնում ես լույսը ու հասկանում ես, որ այդ այն լույսն է, որը քեզ կանչում է։ Մի խոսքով թավջութակով երաժշտական դպրոցը վերջացրեցի, ընդունվեցի այսօր այդ Առնո Բաբաջյանի ուսումնարանը, այն ժամանակ մանկավարժական, հետո կոնսերվատորիա ընդունվեցի, դափնեկի իր բան, այդպիսի ինչ-որ կոնկուրսներ, բաներ, որը
եւ լավ է եւ ոչ լավ հանգավիճ բաներ ունի իր մեջ, բայց ամենայն դեպս բեմից դուրս գալիս, իսկ բեմը շատ ուրիշ զգացում է առանց բեմի, այսինքն կո արած ոնց որ ծառը պտուղ է տալիս, որ քաղում ես, չէ, այդ ժամանակ այդ իր վայլքը մենք հիմա մերն է, բեմն է, հիմա այդ պահին ով քեզ դսեց, ինքը վայելում է, եթե ձայնագրությունը չկա, ուրեմն վերջացավ, իսկ նկարչի մոտ օրինակ այլ է, նյութը միշտ պահպանվում է եւ կարան հետո իր թորներն էլ տեսնեն, շատ կարեւոր բան է, դրա համար հիմա տեխնիկայի դարը լավ է, ինչ որ միտեղ ձայնագրությունները շատ են անում մարդիկ, տարբեր որակի, տարբեր մակարդակի մաքուր եւ ոչ մաքուր, այսպես ասած, մեղեդիների ծով է հիմա, նայած ով որն է ընտրում, բնականաբար ինչ ճանապարհով է եկել, այն էլ կտեսնի, այն էլ կընդունի, չէ՞, որն ես ընդունում ճիշտը, այդ ճամփով էլ գնում ես։ Մի խոսքով, իհարկե լավ է, որ մաքուր աշխարհի մեջ մաքուր սնունդ ստանաս, որովհետեւ դա օգնում է մտքի, հոգու, թռիչքին եւ այդ ամեն ինչով ձևավորում է քո կյանքը ու քո աշխարհը։ Ես նվագարանները ավարտելու այդ կոնսերվատորիան, որ դեռ չավարտած, ճակատագրի այ երրորդ աշճանը, այդտեղ շատ կարևոր բաներ են, որ ես ուզում եմ ասեմ այս պահին, ոչ այդքան գործիք պատրաստելու բան, ինչքան այդ այստեղը, որ այդ քայլը, եթե չի լինում, չի կարա ճանապարհը գնա, այդ այսինքն ջուրը, որ գալիս է, հանդիպում է մի ժայռի, ինքն է չէ՞ գտնում ճանապարհը դուրս գալու։ Այնպես եղավ, որ ինձ կոնսերվատորիում ասեցին, որ պետք է մասնակցեի Չայկովսկի կոնկուրսի, երրորդ կուրսում եմ, եւ իրավիճական ու շատ լավ գործիք ինձ առաջարկեցին, որը գնելու համար շատ մեծ գումար էր պետք, իտալական, ու հասկացա, որ եթե ես գումարի մասին, լավ է, որ հայրիկս հիմա իհարկե չկա եւ երկնքում է լսում, ես չէի կարող իրեն ասել, որ այդ գումարով պետք է ինձ համար այդ գործիքը, որտեղ այդ գործիքը որ լիներ, ես գնում էի Չայկովսկի կոնկուրս։ Հիմա որ շատ խորը մտածում եմ, ասում եմ, ինչ լավ է, որ այդ գումարը չկար, որովհետեւ եթե ես գնում էի Չայկովսկի կոնկուրսները, ես ընկնում էի Եվրոպա եւ դառնում էի եվրոպացի երաժիշտ։ Հաստատ։ Ոնց որ շատ ունենք եւ հպարտանորեն շատ, բայց ինձ համար, չգիտեմ, երևի ընտրվել էի, որ պետք է Հայաստանի համար տարապեմ, որը երջանկություն է հետո բերում այդ տարապանքը։ Այս է դեպքն է, որ տարապանքից դու եթե գիտակցում ես, եթե չէ, ուրեմն ընդհանրապես տարապանքը վատ բան է։ Կյանքի վերջնական նպատակը մենք բոլորս գիտենք, դա ի՞նչ է, վայելքն է, չէ՞, բայց նայես ինչ ճանապարհով ես գնում հասնում այդ վայելքին։ Հա, եթե ծնվում ես, մեկ էլ 10 միլիարդ փող ունես, ինչ որ ծնող ատ միլիարդատերը, դա էլ հարց է, դու երջանիկ ես թե ոչ, քեզ ուր ատանում այդ միլիարդը։ Դրա համար ես կուզեի, որ ամեն մարդ քրտինքով, բայց արժանանար այդ ճանապարհին, էլի լույսի ճանապարհին, որին, որը վերջում, ի վերջո մենք ինչ ենք հոգու գաղափարի մասին խոսում, ուրեմն կա մի բան, որը որ ստիպում է մտածել։ Մի խոսքով չգնացի կոնկուրսի Եվրոպայի, քանի որ այդ ֆինանսը չհերիքեց, եւ այդ ժամանակ իմ ընկերներից մեկը հրավիրեց ժողովրդիկների պետական նվագախումբ, որտեղ պետք է գնային հյուրախաղերի, հիշում եմ Ֆրանկֆուրտ, եւ այդ ժամանակ ես գնացի, լսեցի մեր ազգային նվագախումբը, որտեղ Վլադիմիր Բալյանն էր ղեկավարում, որը այս տարի քաղաքից հեռացավ, եւ մայստրոն, եւ այդ ելույթը ես այնտեղ լսեցի մեր տարբեր երգիչների, Ֆլորա Մարտիրոսյանից սկսած, այսպես Ռուբեն Սահակյան, Լևոն Սպիրան, ճիշտ ասած, նոր ոնց որ դաշտի մեջ քո արմատները սկսեն ջրել, միանգամից սկսում ես հուզվել, չէ, միած ես արտանում ես, ասում ես, ոնց թե ես հայ եմ, փաստորեն որ հայ եմ, բախի մի հատ հայկական մեղեդի չեմ կարում նվագել,
լաուրիատ մարդ ես, չէ՞, չես կարող։ Եթե դու միայն եվրոպական երաժշտություն ես ուսումնասիրում խորանում, դու ընկնում ես այդ կառուցվածքի մեջ, ինչ ուզում ես, ինչ կամ ուզում ես, տաղ նվագի նոտաներով չեն նվագում տաղը։ Նույն Կոմիտասը նոտաներով մենակ չես կարող նվագես։ Ճիշտ է, հաճելի է, որ լավ նյութից ես, այսինքն դու միչև այդ հողի մեջ ծանվես, չդառնաս սերմ, չջրվես, միած չաճես, այդ քո միրգը նոր քո համը կտա եւ չհասկանաս, թե այդ ոնց որտեղից ես գալի ուր ես գնում։ Այսինքն իհարկե եթե դասական նվագարան ես ուսումնասիրում կլասիկ մշակույթ, որը բոլոր ժամանակներում ճշմարիտ արվեստ է նշանակում, այսինքն դա քեզ ավելի լավ է ցույց տալիս ճանապարհը քայլելու եւ ավելի վստահ ես քայլում եւ ուսումնասիրելով նաեւ քո էթնիկ հնագույն հոգեվոր երաժշտությունը ու լրջորեն ուսումնասիրելով, ոչ թե մի երկու նոտա նվագելով, այսինքն պիտի մտնես դրա մեջ, այդ լեզուն սովորես երաժշտական եւ Կոմիտասի ճանապարհով մաքուր ներկայացնես այդ մեղեդին, որովհետեւ օրինակ այսօր Սարի աղջիկի երգը մեղեդի աշխարի բոլոր ժողովրդերը կատարում են, բոլորը, ամեն մեկը թող կատարեն, մեկը մերը հայրենի, ինչ որ հայկականը, այն ինչ որ ճիշտ է, երկու տեսակ չի, պետք է ուրախանալ, պետք է նայել, որ այդ մշակույթի մեջ այդ մարդը ազնիվ մշակույթ է ներկայացնում, որտեղ ազգությունն էլ է վերանում արդեն։ Ես զսպված եմ խոսում, որ ասենք չեմ ուզում մշակույթի մեջ թշնամի տեսնել, ու լինելով արվեստագետ, այս պահին, քանի որ մտքերս գալիս են, այդպես եմ ասում, ես կարծում եմ ամենամեծ զենքը, որը ես իմ կյանքի ընթացքում զգացել եմ, դա նվագարանն է։ Ինչի՞, խոսքից հետո։ Ինչի՞, որովհետև նվագարանները հազարավոր դռներ են բացում, որտեղ ոչ մի ազգություն, ոչ մի թշնամի քեզ չի մատով դիպչի, երբ որ տեսնի դու բարձրաճաշակ մշակույթ ես ներկայացնում։ Արևմտյան Հայաստանում մոտ 4 անգամ եմ եղել տարբեր առիթներով, Իգդիրում, Վանում այդ Սուրբ Խաչի ոցման օրը մենք ելույթների գնացինք, այնտեղ նվագեցինք, եղանք հենց Վան քաղաքում, տարբեր առիթներով, տարբեր հանդիպումներ էպես եղավ, իսկապես Կղզիում, Սուրբ Խաչի եկեղեցու մոտ, որտեղ շատ հուզիչ է, շատ քեզ մի տեսակ գիտես ինչ ոնց որ գնում ես ինքդ քո նախկին տունը, քո գնում ես քո երկիրը, որը որ քո մեջ կա ապրումը, բայց դու կորցրել ես այդ ցավը կա։ Ես հիշում եմ Իգդիրում այսպես Տիրանի ծառի տակ նստած, այս պահը հետաքրքիր եկավ, ցենց խոհերիս մեջ ցենց նստած նայում եմ Արարատի, հատ Արարատը հետևի կողմից, եւ այդ պահին ինձ զանգահարում է մեր շատ լավ դերասաններից Կարեն Ջանիբեկյանը, իր կինը կա, գիտի այդ պատմությունը, որ Մանուկ ջան վերկաց, պիտի գաս միասին ճաշենք այսօր, քեզ հրավիրում։ Ասում եմ Կարեն ջան, մի քիչ հեռու եմ, ասեց մի քիչ ոչինչ, Արեշում ես, դե ես Արեշում, չէ ասեց հեռու չի, մեքենա կուղարկեմ, չէ Կարեն ջան, մի քիչ էլ եմ հեռու, հետո մի քիչով ասելով հասավ Իգդիր, որ լսեց Իգդիր, ուրեմն մի պաուզա, եկել ասես, լսում ես Մանուկ Իգդիրում, ու սենց ծայինի տեմբր են, մետաղով են, հարուստ տեմբրը, եկել Մանուկ ասեց, քո աչկերով կնայես մի հատ, իմ աչկերով կնայես մի հատ Արարատին, չգիտեմ, շատ հուզիչ էր, հետո գնացինք Վան,
Վանում այդ ելույթներ ունեցանք, իրոք ապրումներ ունեցանք շատ, եւ ցավով, եւ ամեն ինչով։ Այնտեղ գիտեք ինչ, պայր եղավ, շփվեցինք, հա, շատ քիչ, իհարկե դե բնականաբար այնտեղ պետք է զուգիշ լինես, դու այնտեղ շատ ապրում են քուրդեր, թուրքեր, իհարկե հայրեր կան, ես այնտեղ պատահական մի հայի հանդիպեցի, որի շնորհիվ որ իմացա, որ նվագարաններ բան մի քանի հնագույն հայկական բանի դուդուկ բան, հետո սղոցներ բան էլ եմ բերել հետս, որը որպես վարպետ, ու իմ երազանքների մեջ, որ եթե մի օր, ասենք, այն ինչ որ կարողացել եմ փրկել այս տարիների ընթացքում երկարատև, նվագարաններ, որ ստեղծեմ նվագարանների թանգարան, որ իսկապես այն պատմությունը, որ շատ կարևոր, ոնց որ Կոմիտասը փրկեց մեր մեղեդիների ակունքը, չէ, պատմակուր մեզ ներկայացրեց, այդ նույն բանը ես նվագարաններով կուզեի անել, բայց դա դեռ երազանք է, քանի որ ժամանակները խմիչտ խանգարում են լավ երազանքներ, բայց հույսս չեմ կտրում։ Հատուկ հրավեր ստացա Կալան Մյուզիկի ղեկավարից, որ լսել էր իմ մասին, Միքայել Ասլան, մենք շատ լավ երաժիշտ է, Միքայել Սազով նվագում է, եւ ելույթեր ունենում, իմ վերջին անգամ Գերմանիայում եմ իմ հյուրախաղերի ժամանակ հանդիպել, երբ որ Հացմանյան Սարգսիսի հետ միասին ելույթներ ունենք այնտեղ, մեր դուդուկահարների, Սուրեն Նասատրյանի, Վաչեգանի, Հովանեսի, այդպես շատ գեղեցիկ օրեր եմ ապրել, եւ շատ հետաքրքիր ինչ էր, որ երբ որ ասենք մի հայկական գործ էի նվագում, այնտեղից մեկ էլ Սարգսիս ասում էր, տեսնում եք, բոլորը ծափարում եք, ասենք Մանուկի մեղեդուն, որովհետև դուք այդ երկերը գիտեք, որտեվ դրանք հայկական ակումբներ ունեն, ասենք նույն Սարի աղջիկ, Դլեյաման եւ այլ շատ մեղեդիներ, իրենք այսօր կատարում են, դե ոչինչ, թող կատարեն, ես բարիով եմ նայում դրան, հիմա մենք գիտենք, որ մենք ճիշտ ենք, գիտենք, որ սա է ճիշտը, մենք մերը անենք, եթե մենակ խոսենք բան չանենք, մենք պետք է անենք, ստեղծենք մի բան անենք, որ պահպանենք, իմ նպատակ այսօր առաջներդ ավելի շատ պահպանելն է, քան ինչ որ բազմաթիվ նոր օրինակներ ստեղծել, ինչ կան, որ պետք է ես հասցրել եմ անել, եւ իմ նվագարանները, որոնք իսկապես զենքեր են, ես կարող եմ ասել, որ ազդեցիկ զենքեր են, դրանցով ես կարամ բուժեմ մարդկանց, դռներ բացեմ, դա քիչ բան չի, շատ մեծ բան է, բայց ամեն ինչ ոնց որ ադաժոյի մեջ ենք անում, շատ դանդաղ տեմպի մեջ, էլի, կարճ եմ ուզում ասեմ, ինչի, որովհետև իսկապես իմ անցած ճանապարհը ես գիտեմ շատ հետաքրքիր ու շատ հարուստ է, եւ միշտ աշխատում եմ այդ լավ պահերը, հատկապես որ իմ հանդիպումները, շփումները հիմա երեխաների հետ են, նվագարանների վերանորոգումների առիթով հանդիպում եմ ես ծնողներին, երեխաներին, ինչ կամ որ սրտիս մեջ արժեքավոր բաներ կա, սրտանց տալիս եմ իրենց, փոխանցում եմ, որ իրենք իմանան, պետք է կարողանանք այդ կուլտուրայից չհրաժարվել, փոխանցելու, եթե մի լավ բան գիտես, մի դեղամիջոց գիտես, որ կարող է այդ պահին, ասենք թեկուզ պապիկիցը, տատիկիցը տանցել է, եւ այդ դա կարող է օգնել քո հայրենակցին կամ մարդուն, արա անցի, ով ինչ անում է իր դեմն է գալիս, հավատացեք, ես բազմաթիվ նման օրինակներ կարող եմ ձեզ ասել, հենց Հայաստանից սկսա, շվի գրպանես, պետք է ես գամ Ֆլորա Մարտիրոսյանի համերգին, այդ օրը ինձ մայստրոն ասեց, որ մի ստեղծագործություն կար, որտեղ նվագում էի այդ իմ պարտիան, ու այնտեղ նվագում էի, այսպես ասած, փոքր բամբիր, հա, եւ պետք է լինեիք, որպեսի ելույթին վնաս չտայ, ինձ ասեցին, որ մի գնա, որովհետեւ այդ օրը դասից հետո ճանապարհը փակվել էր, արդեն ձյունը խառը վիճակ, չէ, 3 կիլոմետր պետք է գնայի, որ հասնեի Նաիրի շրջան, Զորավանից, հետո այնտեղից գնայի, բան, հասնեի Երևան, հիմա այդ օրը պատկերացրեք, որ սալդատին, ռուս սալդատին գայլերը արդեն հարցը լուծել էին, ես մարդը մահացել էր, բնել էին, կերել էին, այսպես ասած,
դեպք էր եղել, այդ դրա մասին գիտեին, ինձ զգուշացրեց փոխտնօրենը, որը շատ Մարտան Գրսարքսյանը, Մանուկ ջան, մնա այստեղ, մի գնա։ Չէ, ասեցի, պետք է գնա, մի խոսքով դուրս եկա ու չգիտեմ այդ ինչ ռիսկ էր, ու տոնց ձերքի սպայուսակը, ու տոնց վերարկով, այդպես ճանապար եմ գնում, բայց արդեն տեսել եմ, ներքին վախ կա, ինչ ուզում ես ասա։ Ու լուսումութին արդեն ձյունը գալիս է, դեկտեմբեր 25 ես ամեն ինչը աչքիս առաջ է միշտ, դա իմ երկրորդ կյանքի սկիզբն էր։ Մի խոսքով նկատեցի, որ դեպի ինձ են գալիս այդ գայլերի ոլմակը, այնտեղ բնականաբար առաջին ճիշտ բանը քայլը, որ արեցի, կանգնեցի, և որովհետև եթե շարունակեի վազել, իրենք հենց նկատեին դու վազում ես, արդեն հարցերդ կլուծեին։ Ասում Տեր Աստված, այսքան բարություններով եմ զբաղված երեխաների համար, այսքան բան եմ անում, ես պիտի գնամ, ես արդեն ինքս իմ հետ խոսում եմ, մտա ամբողջ մանկությունս աչքիս առաջ։ Դա լրիվ ուրիշ բան է, ով որ այդ պահը կապրի, նոր կհասկանա, սա պրոստը հեքիաթ չի։ Որ սեղմվել էի, այս ձախ ձեռքը, ասում եմ, որ ես կողի ոսկորն ես, արդեն նա կոտրվում է, սեղմելից վան, թե վախից է, թե ինչ, ուսը ձեռքը, որ մցրեցի, այդպես գլխից հանեցի, այդ պահին մի հատ այն, որ առաջի շունչը, էլի մաքուր շունչ, որ քաշում ես, ասի դե լավ, մեռնել գոնե շվիով նվագեմ, նոր մեռնեմ, ու ընդեղ մի պայուսակը ձեռքիս ու ձախ ձեռքով սենց հովի կանչի խաղեր եմ անում, ինչ կամ հնարավոր է, վախի ինչ նոտակա են ամենաերորդ օկտավայի, ստանում եմ, էլի, ու վիբրացիաներով բանով ինձ պետք է, որ հնչյունը հասնի իրանց ականջին, ու չգիտեմ ինչի ներքին ձայնով ասում եմ սրանց գենետիկ կոդերի մեջ հաստատ այդ հնչյունը այն հովի դարերից եկած կա, էլի, իրանք ձայնով, չի կարա ձայնը մարդուն կենթանուն էլ չհասնի, եթե բույսին ազդում է, ոնց կարա այդ կենթանուն մի ուրիշ աշճանա։ Մի խոսքով, մոտ այդպես 5 մետրի հեռավորության վրա իրանք կանգնեցին, ես զգում եմ, որ առաջինը, որ կանգնեց, դե գալերը բերանով են շնչում, այդ պատկերները միշտ աչքիս առաջ, շարունակեմ, այսպես ես շարունակում եմ նվագել ու աչքի տակով իրենց են նայում, սրանք սկսեցին նստել, որ նստեցին, ասեցի լավ, ոնցով թե հաջողությունը սկսվեց, հետո դե ձյունը գալիս է, ձեռքերը սարում են, ես մի ձեռքով, դե որ ասի չեք ուտում, աջ ձեռքս իջացրեցի այդ պորտֆելը, սկսեցի երկու ձեռքով, ու էլի սկսեցի նվագել, հետո զգում, որ այեղբար ես պտի Ֆլորա Մարտիրոսյանի համերգին գնայի, եթե ձեր համար էլ խեմ նվագում, հետո այ քեզ բան, հիմա ինչ անեմ։ Քանի որ այս վերջի շրջանում մի մեծ ցանկություն մետոս հաճախակ ուզում եմ դպրոցներին հանդիպել, որտեղ ընդունում են իհարկե, անվճար ընդունում են, որ ես իրենց երեխաների հետ հանդիպեմ, որ ես ինչ-որ մի բան փոխանցեմ, որ ասեմ, որ սա ոչ պակաս զենքեր են, նվագարաններ, հուշեր պատմեմ իրենց, որ երեխաների մեջ արթնացում ապրի, որտեղ ես որ մանուկ էի, հիշում եմ, երբ որ Հովհաննես Շիրազի նման մեծերը գալիս էին հական մեծ դերասանները մեր հանդիպումները, շատ մեծ տպավորություններ են թողել ինձ վրա։ Վերջերս Գյումրիում այնպիսի մի առիթ եղավ, որ այդ առիթին ես պահը ստացեց, որ երեխաները մնջախաղի իրենց թատրոնի ղեկավարների հետ, Հովհաննես Հովհաննեսյանի և Գագիկի հետ, որտեպես նստած փորձային անում ու ականջս ընկավ, որ այդ թե ինչպիսի մեծ արվեստ է մնջախաղը իմ կյանքի վրա շատ մեծ ներգործություններից է նաև պանտոմիման, այսինքն մարդու կյանքում կան պահեր, որ դու կարող ես մի էլեմենտ ունենաս և դա միատնես տեղ այդ բանալի լինի դուրը բացելու։ Ու այդ օրը ես հիշում եմ, երբ որ ես երիտասարդ էի, ինձ Լևոն Իվանյանը հրավիրեց մեր լավագույն ռեժիսորներից պանտոմիմայի, և այդ ժամանակ ես հիշում եմ, որ պանտոմիմերը ասենց կաննած քայլեր էին անում տեղում, այդ վարժությունը ես միշտ ասենց տեղում ես կրկնում եմ իրենց, և ասենց ինչ-որ շարժում գնում ես և կամած մի կաննած ես, բայց շարժվում ես, դա ինձ օգնեց, որ ես այդտեղ կողմնորոշվեմ, ոնց ես գայլերից ազատվեմ, այսինքն նվագելու ժամանակ ասի, որ ինչքան կարամ ես նվագեմ, կսառեմ, վերջինաշով պետք է մի ձևի գնալ, դե բնականաբար առաջի քայլը չէի անի, որ գնամ իրանց մոտ, պետք է երկրորդ անեի, ասենց գլիսանդոյով, այսպես սկսեցի ձախ գնալ, և այդպես այդ ընթացքում ստացվեց, դա անդախ շարժումը տեսա, որ իրանց ոչ մի բան, իրանք նստած, այդպես համ ձայնը լսում են, ես էլ գնում եմ, մոտ մի 50 մետր այդպես հեռացել էի, և այդ ժամանակ տեսնեմ, որ պայուսակս եմ մոռացել, այնտեղ դե արի հիմա նորից հետ գնա, բայց մեջը շատ լավ կ
կարևոր կոմիտասի նոտաներ կային, որի համար ինձ համար ավելի թանկ էր այդ նոտաները երկասի կյանքը։ Մի խոսքով ռիսկարեցի նորից նույն ձևով եկա, ասի կներեք տղեկ ջան, ես էս պիտի վերցնեմ ու շարունակեցի։ Ու այդպես գնացի, ամեն 100 մետրը մեկ մի քանի նոտա է անում, բայց ես ստեղ եմ ու վազում եի, մի խոսքով հասել եմ գյուղի վերջը, սա լուրջ պատմություն է, ուղղակի կիսատ չեմ կարողանում, կներեք, եւ հասա գյուղի վերջը, եւ այդ պահին մի վարորդ, որը որ պետք է այդ մտնեն իրենց երեկոյան գարաժները, այսպես ասած, ինձ, հա, ճանապարհ ճանապարհ չի, ասի ինձ պիտի Երևան տանես։ Այ տղա ասեց, ոչ, ես սնդել ճանապարհ դուր չէ, ասեցի, ամբողջ օրը 3 ռուբլի եմ աշխատել, ասի ես քեզ 5 եմ տալիս, որ ինձ համերգի ասցնես, ու այդտեղ գումարը օգնեց։ Մի խոսքով նստեցի, ասեց, որտեղից ես գալի, բա ասի Զորավանի կողմից, ոնց, չես լսել, բա այնտեղ զինվոր են կերել, մի խոսքով լսել եմ, եղբայր, ասում եմ, բայց հետո տեսնեմ ուշադիր ինձ է նայում, ասի բա ասես բա հետո գայլերի չես հանդիպ, ասի հանդիպել եմ, բա հետո ասի շուտով նվագեցի, թողեցի նեկա։ Հիմա գիտի մանը կատակ եմ անում, ես էլ ասես իրան ասում եմ, չես ավատում, հիմա մի հատ քեզ համար կնվագեմ, որ շուտին հանեցի, եկել ասես սկսես լրջանալ, հետո ասես ինձ է նայում աչքով, մի հատ էլ նայեց, որ լրջացավ, ասես մինչև էր չխոսեց, հետո հասկացա ինչ։ Երբ որ եկա, Ֆլորա Մարտիրոսյանը դա ոչ միայն գեղեցիկ ձայն ուներ, նաև հումոր, գյումրեցիների ինտեր հատուկ, ասեց, ո՞վ ասեց, ես ի՞նչ է գույնը, ասեց, ես գելու հարամի հոչ ես տեսել, հա, ասի ատամի տակ ճիշտը դրած, Ֆլորա ասի շատ է, որ ճիշտը գիտես, ամենտեղ չեն ասում, մի խոսքով ու այդ հարաջան հակնվեցի ու մտա բեմ, հիմա փոխանակ Ֆլորային նայես, ամբողջ բեմի ինձ էր նայում, ես այս օրվան եմ հիշում եմ, արկեստրը մի կողմից, ժողովուրդը, բայց գլխի չեմ իջա, դու մի ասա դեմքս կապույտ ամբողջ։ Հետո երբ որ ընդմիջմանը մայստրոն էլ ասեց, այ մանուկ ջան, տեսքը դեն չի, հետո մատով սխում է, դակից հազիվ կարմիր էր դուրս գալի։ Այսինքն կարծես այն աշխարհ գնացած, թե ծրտից էր, թե վախից էր, թե չգիտեմ ինչ որ մի բանից հաստատ, հետո մի 4 օր հետո կապույտս դարձավ նորմալ փարք, ասում ոչ մի հետևանք չմնաց, այտենց։ Այս կարճելիկ պատմությունը ինչ չեմ ուզում ասեմ, շվի նվագարանը իմ համար դարավ կյանքի ամենամեծ զենքը, որը փրկեց։ Եվ դրա շնորհիվ, երբ որ վերնիսաժում ու կանգնում է եւ նվագարանների հետ կապված ասեք աշխատանք է անում, իմ շնորհակալության դիմաց մոտ 40,000-ից ավել շվի եմ նվիրել։ Այդ գիտեն իմ բոլոր ընկերները աշխարհը այդ ժողով չկա երևի որ չի ստացել։ Եղեկի շվիներ, որ ին կոմից նվեր է անում, որովհետեւ այդ շվին չներ ես չէի։ Ասեցի, ասում եի թեկուզ 10-ից մի երեխայի մոտ է սեր արթնա այդ գործիքը նվագի։ Մի խոսքով, հիմա իհարկե չեմ կարողանում շվի նվիրել, բայց համենայն դեպս ես իմ սրտի պարտքը կատարել եմ։